գիշերս գեստով տաղան այս գործիս վերնագիրը, ինք էլի տնց պակված վիճակում էրեխայա այլի, ինց ծանր հանցակագործը, բայց էլի այդ գրքի հետ կապ չունի այս գործը։ Ես ինձ որ գործը սանում, ինձ միշտ հետաքրքիր է, ինձ կարող անում ոչ մի բան չպատմեմ, զուտ հետաքրքիր է, ինձ ձեզանից էլ արձնեմ, ինձ ինչ կարակ զգաք հասկնեք ես գործից, ինձ ձեզ դուր կգա էսի, թե չի գա։ Ինչ զգացողություններ ունեք, որ նայում եք ես գործին։ Ես ինձ մի ամիս առաջ, երևի։ Հոգի վիճակ այդ գործի վերնագիրը։ Որը մեջտեղին։ Էդի այդ քանդակն էլ, քանդակի վերնագիրն էլ հոգի վիճակը։ Սերնույզան զորելուց ավելի շատացել է տենց սերը դեպի արվեստի հանդեպ, այն ժամանակ տենց շատ չէր։ Կարայի գործեր անեի, բայց իրականում տենց շատ չխորանա ինձ, տենց շատ չէ հետաքր։ Ինձ մենակ միջավայրը կարող ազդեցություն թողելի։ Ուստեղ տենց չկա էլի, որ քանդակագործես, հենց մենակ քանդականես, կարաս ինչ ձևով ուզում ես, ինչ նյութի միջոցով մտքերը տենց փոխանցես էլի։ Չէ, տենց զուտ զգացմունքները արտահայտելու ձև էլի, թե քանդակագործությունը, թե արվեստի տարբերություն չկա, ինչ ճյուղ կլինի, ուրիշ իրականություն ստեղծելու ավելի շատ։ Անել այն ինչ որ ուզում ես տենց դու տենաս առաջինը, հետո ցույց տաս մնացածին։ Աշխատելուց տենց իրականությունից կտրվում է։ Տենց գործեր ունեմ, դաժե որ արել եմ, դու մոռացել եմ ես զգացողության կամ այդ իրադարձության մասին։ Այսինքն գործը մնացել է, գործը կարամ նայեմ ինձ դուր գա, բայց այն իրականում ինչ զգացողությունը, որ դա արել եմ, ես արդեն մոռանում դրա մասին, ինքնս գործը հետաքրքիր բան ունի։ Ընդհանրապես գործերս ես ծառայությունից հետո եմ արել։ Այն ժամանակ ես մի քիչ ուրիշ ձև եմ աշխատել, հիմա գործերս տենց լրիվ ուրիշ ձև են։ Կան տենց շատ քանդակագործներ, նկարիչներ, որ ուսումնասիրել եմ, տենց ամեն մեկն էլ տենց մի հատ առանձին կարամ լիքի իրանց մասին խոսամ, ամեն մեկն էլ տենց առանձին ինչ-որ ազդեցություն թողելու եմ, տենց ֆիքսված, որ ասեմ, տենց ինչ-որ մեկը կա, որ տենց իրան շատ եմ սիրում, կամ իրան առանձնացնեմ, մնացից ինքը շատ ազդե իմ վրա, տենց չկա։ Տարբեր նյութերով աշխատել եմ, հետով տենց երկաթով, քարով, այս ժամանակ ինչ ցանկություն կլինի, ինչ ձևով կուզեմ գործես, ինչ նյութով կմտածեմ, որ ճիշտ է, այդ միտքը ցույց տալ։ Շատ չեմ սիրում իմ մասին խոսալ, շատ բան կարամ պատմեմ, շատ բան ասեմ, և ոնց որ իմ գործերը տենց էլ, իմ մասին տենց շատ չեմ սիրում պատմել, ինչ զգացողություն ունեմ, բան չունեմ։ Մտածում եմ լը, որ տենց ժամանակը չէ էլի դրա մասին տենց խոսեմ, ուտ կարամ էտ գործ անեմ, բայց տենց ինչ վերաբերվում է, տենց շատ խոսեմ գործերի մասին, թե ինչ արեցի, ոնց արեցի, տենց ցանկություն իրականում չկա էլի, ինձ մարդ պետք տենց հարազատ լինի, որ տենց կարնամ ազատ խոսամ ու պատմեմ էտ զգացմունքների, զգացողությունների ու ձեր մնացած տված հարցերին, ինձ չեմ կարա ես տենց ուղղակի այսօր իրար հետ ծանոթանանք ու տենց ընդհանուր խոսեմ պատմեմ։ Այդ այս հեծալի քանդակը Միկելեն նստած կնոջ ֆիգուրան աթոռի վրա, դրանք տենց իրեքը իրար հետ կապակցված են։
Այսինքն գործի թեմաները իրար հետ կապ չունեն, բայց ընդհանուր իրար հետ կապակցված են։ Չեմ խափի հիմա տենց, էլ եմ ասում տենց բանը ինքը, հեծյալն է, չգիտեմ, Դոն Կիխոտն է, ամեն մեկը տենց մետ կնոջ անուն տամ ասեն ինքն է, ինձ խափ եմ էլ իրար, ինձ ազնիք չեմ լինի։